Արևցեզ Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճանաչենք Արեմդյան Հայաստանի պատմական վայրերը։ Արցախի մուշկաբադի մեծ դժվարությունները աշխատանքով կհաղթահարեն համայնքապետ։ Արեմդյան Հայաստանի մեջ քույսի նոր տեսակ հայտնաբերված է։ Սուրիայի հասակեի ֆանդի մեջ անկարգություններ ու ժամանակը սպանված է ԴԱԻՇ-ի 175 և ՍԴՈ-ի 39 անդամ։ Արեմդյան Հայաստանի դերձիմի մեջ սկսած է Ալիևիներու Սուրբ Հզերամիսը, Կապույտ ժամրուկի քաղնիկները, Արցախի մեջ հայտնաբերված են շուրջ 200 նորահայտ հուշարձաններ։ Ըստ լեգենդի Սասնա ամրոցը կամ Թավիթի փերթը կառուցված է անհիշելի ժամանակներուն։ Հայկական հայտնի Սասնա ձրերեփոսի հերոսներու գոմե և թարցած է անոնց դունը։ Այն կառուցված է Արեմդյան Հայաստանի մեծ հայկի աղցնիկ աշխարհի Սասուն Քավարին մեջ, Բարձրապետ Ժայրի Գադարին։ Ժողովրդի գոմեի փոսի ամենասիրելի հերոսը Սասունցի Թավիթը, թարցած է զավթիչներու հետ հայ ժողովրդի բայկարի խորհրդանիշ։ Փերթի ներսը եղած բնական քարանցավներուն օգտագործված են իբրև պահեստ և ախոր։ Այստեղ սասունցիները պաշտպանված են նաև 1894 և 1904 թվականներուն թուրք չարդարարներեն։ 1904 թվականի օգոստոսի 3-ին Սասունի փերթը վերջնականապես քանդված ու ավիրված է։ Արցախ Հանրապետության Մարդունի շրջանի Մուշկաբադ համայնքի բնակիչները Գաբրին Հայրենի հողի մեջ ամեն դժվարություններով հանդերց։ Այս մասին խոսած է Մուշկաբադ համայնքի ղեկավար Ռուբեն Մուսայելյանը։ 7-8-րդ թարերուն հիմնադրված քյուղը այսօր 271 բնակիչ ունի, ովքեր իրենց աբական կտեսնեն միայն Հայրենի եզերքը։ Մինչև 2010 թվականը քյուղին մեջ Golden Desutian քրասենյակ կգործեր, և այդտեղ ալ 2015 թվականին կառուցված է համայնքային կենտրոն, որտեղ գործունեություն իրականացուցած են 160 դեղանոց ագումբը, բժշկական կենտրոնն ու քրատարանը։ Դպրոց կհաջող է 43 աշակերտ։ 2019 թվականին Մուշկաբադի մեջ կգործե Ես կրթական հիմնադրամի ծրագիրը, որ ու ռազմավարական նպատակը քյուղերեն երիտասարդներու արդակախտի գանխումն է, ներկայացուցած է համայնքապետը, հավելելով, որ Մուշկաբադի ազատ բնակֆոնդի մեջ 16 տուն կա և սիրո կդրամատրեն տեղահանված հայրենագիտներուն։ Շարքը պրոֆեսոր դոկտոր և գենսապաններու շնորհիվ Արեմդյան Հայաստանի մեջ հայտնաբերված է էնդեմիկ նոր բուսադեսակ, որը գաճի միայն Գարսի Չելդերլիջի շրջակայքին։ Չելդերլիջի տարածքեն հավաքված դարբեր այլ բույսերու նմուշներու վրա մոտ 7 տարի տևած հետազոտություններու և մանրագրգիտ աշխատանքի արդյունքին որոշվեցավ, որ այս տեսակը նոր բուսադեսակ է քիրական աշխարհի համար։ Սուրյո Հյուսուսին գտնվող հասակե Սինայի պանդին մեջ բավո ԴԱԻՇ-ի 5000 անդամներու փախուստի փորձը ճնշված է։ Մեգուսարանը վերահսկված էր Սուրյո դեմոկրատական ուժերու գոմե, իսկ կալանավորները փորձած են փախուստի թիմեր թուրսեն ստացած օգնությամբ։ Ըստ հաղորդակրության, 5 օր տևած փախումները պանդին մեջ ավարտված են, սակայն հասակեի մեջ գործողությունները թերևս կշարունակվին ընթանալ։ Փախումների ընթացքին սպանված են ԴԱԻՇ-ի 175 և ՍԴՈ-ի 39 անդամ։ Իսլամական պետության որոշքերը վարված անդամներու խոստովանություններու համաձայն հարձակմանը մասնակցած են 200 մահաբարտներ։ ԴԱԻՇ-ի անդամներն մի քանին եկած են Թուրքիայի զինված ուժերու և Սուրիայի ազատ բանակի խմբավորումներու ցերքին գտնվող Սերեգանիեն և Քիրեսիբիեն։ Մույս մասնալ եկած է Իրաքյան գոմե և բնակություն հաստատած Խիվերան թաղամասին մեջ։ Հզերամիսը ալևիներու համար Սուրբ ամիս է, այս մասին բակ կպահեն, դարբեր միություններ կհամախմբվին, մադաղի արարողություն կգադարվի։ Բացի այդ, այս ամիսը ցմերը ծանր օրերու մոդալուտ ավարտի խորհուրդ կգրե։ Մարդիկ իրար քաղցրավենի կպաշնեն, գայցելեն հանկությալներու շիրիմներուն և սրբազան վայրեր, որտեղ երազան կպահեն։ Հզերը կհամարվի ալևներու փրկիչ Սուրբը, թեև Արեմդյան Հայաստանի դարբեր շրջաններուն մեջ Հզերի բակի ժամկետները դարբեր են, սակայն ընդհանուր առմամբ այն կսկսի հունվարի վերջը և կշարունակվի մինչև փետրվարի կեսը։ Որոշ շրջաններու մեջ բակի տևողությունը 7 օր է, Հզերի բակը կսկսի կեսգիշերին և կշարունակվի մինչև երեկոյան մայրամուտ։ Օսմանյան գայսրության մեծ ցեղասպանության են փրկված 100 հազարավոր հայ որբերու ճակատագրերը դարբեր տեսակ դասավորվեցավ, անոնց 140-ը հայտնված են Եթովբիայի մեջ, ցարցած են գայսերական նվակախումբի անդամ։ Սպուտնիկ Արմինիա թղթակիցին հաջողված է զրուցել մեկ որդի հետ, ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Արցախի Հանրապետության պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն ԲՕԱԳ-ը ամփոփած է 2021 թվականը, այն քննահատելով ծանր դարի ԲՕԱԳ-ի համար։ 2020 թվականին բռնազավթված տարածքներուն մեջ մնացած է շուրջ 2000 հուշարձան։ ԲՕԱԳ-ն հայտնած են, որ 2021 թվականին աշխատանքներ կատարված են
Պատմական ճարտարապետական անչարժ հուշարձաններու, պատմական միջավայրի մշակութային այլ արժեքներ պահպանելու, հանրահռչակելու եւ ուսումնասիրության ուղղությամբ հասկանալի պատճառներով 2021-ին բեղումներ չեն իրականացված։ Մարդագերդի եւ Ասկերանի շրջաններուն մեջ հայտնաբերված են շուրջ 200 նորահայտ հուշարձաններ, անոնց մեջ խաչքարեր, դաբանակարեր եւ եկեղեցի մադուրներ, ոմանք արցանակիր, ոմանք ալ կարեւոր դեղեկություններ բարունակող։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Լուսնիկա Համշենի ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։